Վանաձորի պետական համալսարանում բացվեց Սուսաննա Սարգսյան բարեգործական հիմնադրամի կողմից վերանորոգված ու կահավորված լսարանը։ Հիմնադրամը մշտապես առաջնահերթությունը տվել է կրթությանը, սպորտին ու համայնքների զարգացմանը։ Լսարանի կահավորման եւ վերանորոգման նպատակը կանում է նրանում, որ մեր ուսանողները հնարավորություն ունենան ավելի հարմարավետ, ավելի տրամադրող լսարանում դասընթացներ լսել։ Մոտ 1 ամիս առաջ Սուսաննա Սարգսյան բարեգործական հիմնադրամը հուշագիր ստորագրեց Մանթաշյանց գործարարների ակումբի հետ, որով նախատեսում է, որ ակումբի անդամ գործարարները, ակումբականները նույնպես հնարավորություն ունենան այն ինստիտուտներում, որտեղ որ բարեգործականի միջոցով վերանորոգվել եւ կառավարվել են լսարաններ, հանդիպումներ ունենան ուսանողների հետ, տետատետ քննարկումներ, գրքի քննարկումներ, գործատուների հետ հանդիպումները հնարավորություն կտա նաեւ ուսանողներին այն մասնագիտությունը, որ իրենք ընտրել են եւ այն մասնագետը, որ պետք է դառնան ապագայում, ավելի արձիական եւ այս դարին բնորոշ պատկերացումներ ունենան իրենց անելիքների եւ իրենց պատասխանատվության եւ պարտականության մասին։ Ըստ գործարարների այս հանդիպումները կարևոր են լինելու երկու ստեկ՝ նոր կապեր, նոր հնարավորություններ, նոր գաղափարներ ու դրանք իրագործելու նոր ճանապարհներ։ Գործարարների համար դա լավ մոտիվացիա կլինի, շփվելով երիտասարդների հետ, տեսնելով այն եռանդը ավյունը, որ նրանք տիրապետում են, մի փոքր նոր այսպես ռեստարտ կլինի եւ նրանք ել ավելի մեծ եռանդով կգտնեն աշխատանքին։ Իսկ երիտասարդներին, ուսանողներին դա փորձ կտա։ Յուրաքանչյուրս կփորձենք պատմել մեր պատմությունը, ինչպես ստացվեց, ինչ հաջողություններ, ինչու ոչ անհաջողություններ եղան եւ այդ ճանապարհի ընթացքում խոչընդոտները ինչպես պատահեցին եւ հաղթահարվեցին։ Իսկ թվում է դա շատ լավ փորձ է լինելու եւ այդ փորձը օգտագործվելու իրենց կյանքում եւ նաեւ ինչու ոչ եթե բիզնեսմեն դառնան բիզնեսում։ Այն ինչը որ այստեղ տեղի ունենում, դա պետք է լավ օրինակ լինի թե գործարար համայնքում, թե մեր լոռեցիների մոտ ընդհանրապես, որպեսզի ամեն մեկ իր փոքր լուման կարողանա ունենալ եւ այդ փոքր ժպիտներն ու ուրախությունը պատճառի մեր երիտասարդներին, ինչն էլ իր արդյունքներն ու պտուղներն տալու ունենալով լավ մասնագետներ, լավ սերունդ։ Լսարանը գործարար համայնքի ու բուհի համագործակցության արդյունք է։ Այն հիմնականում ծառայելու է գործարարության ուղղվածության դասերի անցկացմանը։ Այստեղ գնահատում եւ կարեւորում են հենց երևույթը, երբ ուսանողը վերադառնում է ակունքներին ու կարեւորում կրթությունը։ Այն կարևոր է այն իմաստով, որ հնարավորություն է տալիս միջավայրը, որտեղ սովորում են մեր ուսանողները, ավելի հաճելի եւ բարեկեցիկ լինի եւ ինչ որ տեղ նաև դա օգնում է նաև բովանդակային խնդրին, այն է, երբ որ մեր ուսանողը եւ նաև ինչ չէ դասախոսը իր կրթական գործունեությունը ծավալում է միտեղ, որտեղ ամեն ինչ հարմարավետ է, տրամադրող։ Ավելի հարմարավետ ու տրամադրող լսարան ունենալը ոգևորիչ էր այս ֆակուլտետի ուսանողների համար։ Այստեղ սովորելն ու ընձեռնված հնարավորությունները լայն հեռանկարներ են բացում նրանց համար։ Նոր լսարանի բացումը հնարավորություն է մեզ զարգանալու, նոր մարդկանց հետ ծանոթանալու, շփվելու, նաև այն ուսանողների համար մոտիվացիա կլինի, ավելի լավ կսովորեն, ինչպես նաև իրենց գիտելիքները գործնականում կփորձեն կիրառել։ Ես ինքս, քանի որ կառավարում բաժնից եմ, գաղափար ունեմ բիզնես ոլորտից ու շատ հետաքրքրված եմ, հետևաբար կգամ բոլոր սեմինարներին ու մեծ հաճույքով կլսեմ բանախոսներին, նաև կծանոթանամ նրանց հետ, քանի որ նրանք հետագա աշխատանքի առաջարկներ նաև կարող են անել։ Սուսաննա Սարգսյան բարեգործական հիմնադրամի կողմից 1,500,000 դրամ կրթաթոշակ է սահմանվել, որը կտրամադրվի 10 ուսանողի։ Հիմնադրամի կողմից նման լսարաններ կվերանորոգվեն ու կկահավորվեն նաև Գյումրի, Իջևան, ինչպես նաև Սյունիքի մարզի Կապան եւ Գորիս քաղաքներում։ Աշխեն Սուքիասյան, Հայկ Վարդանյան, Թղթաբանակ։